Այսօր առավոտից ժամանակավորապես փակվել են Երևան, Գյումրի, Մայրուղու, Հռոմի, Խաչմերուկի և Լանջիկի ճանապարհատվածները, ավելի ուշ նաև Ազատանի ու Բավրայի հատվածը։ Ես երեխան ձի չտան հասցնել։ Բայց պատերաստ տեսա լեգան։ Բարի ջի։ Այ մարդ աստված պահես։ Հմիսեն են, չի՞ եկա գնացեք մերեք, հա։ Ճանապարհապակողները Կրկին Շիրակի մարզից Արցախ մեկնած ու հավանական գերեվարվածների հարազատներն են։ Նրանց պահանջը մեկն է՝ շտապ տեղեկություն ստանալ իրենց ազգականների մասին։ Առաջ երդին թող Փաշինյանը հեռնա, որ միլիոն ու կեսի համար ատորը ձիկ ձգծել է տակը, թուրքը շակ, շակ առաջ է գալեմ։ 52 հակու անուն կա, 10 հոկու անուն անհայտ է, չկա, որ ես հրոպեին պատասխան տա, ու ստավ, ստեղ իշկան շատ փակ պայեք, ենկան մեզի շատ ինվորմայցիա կուտան, եթե ճամպեքը բացենը, բացարձակապես մեր զինվորների մասին հետաքրվող չկա։ Գերիներին հետ կուտան տարածքների դիմաց, որտե դուք վնասեք տվե մեզի։ Հիմա ես մարդը գերի կուտա եկուս գերիքսը ժողովուրդ, 500 գերու դիմաց պետք է տանք Սյունիքը։ Հիմա ժողովուրդը թող հասկնաս, Սյունիքն էլ է թանկ, իմ երեխան էլ է թանկ, ժողովրդին կկողե ծուղակ, գերին հետ տամ, թե Սյունիքը տամ։ Շիրակի մարզից գերի ընկածների հարազատները 3-3 կրկին հանդիպել էին Շիրակի մարզպետի հետ։ Հանդիպմանը մասնակցել են նաև մարզի զինկոմիսարիատի ներկայացուցիչներ։ Երեխան ձեզ զորանոչել են տվյալ զորամաս, ճիշտ է։ Հիմի տվյալ զորամասից եւ ցեզանից մենք պահանջում ենք։ Գերեվարվածների ծնողներն ու հարազատները պահանջել են իրենց տալ հստակ տեղեկություն տղաների կարգավիճակի մասին, նրանք գերեվարված են թե շրջափակված։ Ուր եք տանում երեխան, ուրա մեր երեխեքը, ուրա, ուրա երեխեքը, ուրա, անդարներն են, թելերն են ուդեմ, թե թուրքերն են ուդեմ։ Պաշտպանության նախարարության զորամասի հրամանատար Երվանդ Գալստյանը փորձեց պարզաբանել, թե ում հրամանատարության ներքո են գտնվել տղաներն ու որտեղից են ստացել առաջադրանքները։ Մենք ստացել ենք խնդիր այդ 100 հոգուն, ուղարկել ենք, գնացել են վերջում նշված տեղում այդ խմբավորման հրամանատարության տակ։ Եվ իրանք խնդիրները մնացած առաջադրանքները ստացել են ընդեղից։ Շիրակի մարզի զինվորական կոմիսար Արմեն Թումանյանն էլ տեղեկացրեց, որ ինքը հստակ տեղեկություններ չունի գերեվարվածների մասին, բայց տեղյակ է, որ ընթանում են բանակցություններ ռուսական կողմի մասնակցությամբ։ Ճիշտ եք լսել, որ գլխավոր շտաբեթը գեներալ գնդապետոնի Գասպարյանը եւ գեներալ լեյտենանտ Փարվանյանը մեկտեղ են Ղարաբաղ հանդիպել են անձամբ Ռուսաստանի Դաշնության ներկայացուցիչ գեներալ Մուրադովի հետ, ու հենց այս պահին էլ այդ բանակցությունները ընթանում են։ Շիրակի մարզպետ Տիգրան Պետրոսյանն էլ հավելեց, որ Կարմիր Խաչի հայկական ներկայացուցչությունն էլ ասել է, որ ադրբեջանական Կարմիր Մահիկը տղաների մասին տեղեկություն չի փոխանցել։ Առաջարկ է եղել միջազգային Կարմիր Խաչից տեղեկություն հավաքել կորած տղաների մասին եւ փոխանցել իրենց։ Բոլոր տղերքի մեկական հարազատից կոնտակտ անուն, ազգանուն եւ հեռախոսի համար։ Իրենք ուղիղ աշխատում են ընտանիքների հետ։ Կարմիր Խաչը ձեր կոնտակտները արդեն վերցնելու է ցուցակը, փոխանցելու իրենց գործընկերներին Ստեփանակերտում եւ Բաքվում, որ որևէ կարիքի դեպքում ցեզ հետ կարողանան ուղիղ կոնտակտ ունենալ եւ հաջորդ շաբաթ հավանաբար թե զանգերով թե այցելություններով Կարմիր Խաչը պլանավորում է նաեւ տեղում իրականացնել իրենց աշխատանքը։ Գերեվարվածների ծնողներն ու հարազատները որոշել են տարաբնույթ ակցիաներ անցկացնել մինչեւ իրենց զավակների վերադարձը։ Ալա Բաղդասարյան, Խաչատուր Գևորքյան, Խան Հովանիսյան, ժամը լրատվական։